Ողջույն ընկերներ։ Այսօր միասին կպատրաստենք շատ համեղ ձմերուկի չիր։ Ստացվում է շատ համեղ, թափանցիկ և խնկի նման խրխուր։ Մեզ անհրաժեշտ է 1.5 կիլոգրամ ձմերուկի կեղև, որը կմաքրենք և կթողնենք սոդայաջրում 2 ժամ։ Աշխատում ենք ինչքան հնարավոր է բարակ կճպել։ Սոդայաջրի համար կվերցնենք մոտավորապես 2 լիտր ջուր և 1 ճաշի գդալ սոդա։ Կխառնենք և ձմերուկի կտորները կդնենք սոդայաջուր։ Կտրատում ենք նոր ենք լցնում սոդայաջրի մեջ։ Ցանկալի է, որ կտորները լինեն մի փոքր հաստ և մեծ։ Սոդայաջրում մնալուց հետո անպայման ձմերուկները կլվանանք մաքուր ջրով, որպեսզի սոդայի հետքերը չմնան ձմերուկի վրա։ Սիրոպի համար կվերցնենք 700 գրամ շաքարավազ, 2 բաժակ ջուր, կդնենք մարմանդ կրակին և կսպասենք, մինչև շաքարավազը ամբողջությամբ հալվի։ Շաքարավազի հալվելուց հետո կավելացնենք 1/2 թեյ գդալ լիմոնի աղ։ Եվս 1 անգամ կխառնենք և կլցնենք ձմերուկները։ Առաջին անգամ կերածնենք 30 րոպե, կանջատենք, կթողնենք սառի, որից հետո 3-ից 4 անգամ կերածնենք 10 րոպեով։ Կերածնենք, կթողնենք սառի, եւս 10 րոպե կերածնենք։ 3-ից 4 անգամ բավական է։ Պարտադիր պետք է ձմերուկները թափանցիկանան եւ այս սպիտակ մասերը չլինեն։ Երածնելու ընթացքում արդեն կնկատեք։ Անջատելուց հետո վրան կդնենք կափարիչ, որպեսզի ամբողջությամբ հյութի մեջ մնան ձմերուկները և էլ ավելի գեղեցիկ տեսք կստանան դրանից։ Նորից ենք դնում գազօջախին, եռացնում ենք 10 րոպե, անջատում ենք և այդպես շարունակ։
Ձմերուկները մոտավորապես այսպիսի տեսքը պետք է ստանան՝ թափանցիկ և փայլուն։ Ավելորդ սիրոպը չենք թափում, պատրաստելու ենք այս համովությունը։ Նույնպես ձմերուկից, ձմրան համար։ Ձմերուկները կքամենք, կշարենք սինիի վրա, կչորացնենք։ Նշեմ նաև, որ ամեն երեկո պետք է սինին փոխել։ Ձմերուկները վերցնում ենք և դնում ենք մեկ այլ մաքուր սինիի վրա։ Չորացնում ենք արևի տակ և պահում ենք սառնարանում կամ մառանում, ինչպես ձեզ հարմար է։ Մեկնաբանության դաշտում անպայման գրեք, ձեզ դուր եկավ թե ոչ, բաժանորդագրվեք իմ ալիքին, շատ շնորհակալություն հետևելու և դիտելու համար, ցտեսություն, մնացեք խաղաղությամբ։